Խնդրանքով հարգելի հայրենակիցներ, դիմում եմ բոլորիդ, ովքեր կարող են օգնել։ Ես ապրում եմ միայնակ, 3 երեխաներս է, տղաս առողջական խնդիր ունենալու պատճառով չի ծառայել, քանի որ նա շատ լուրջ առողջական խնդիր ունի։ Նաև աղջիկս առողջական խնդիր ունի, ես չեմ աշխատում։ Խնդրում եմ, ընդամենը յուրաքանչյուր հայ, ովքեր կցանկանան օգնել ինձ ու 3 երեխաներիս այս տունը վերանորոգելու համար, գոնե մի քիչ մաքրել, պատալոգը հավաքել, գոնե պատերը ներկել, որպիսի երեխաները այս ծանր վիճակում չապրեն, խնդրանքս բոլորին։ Ասացիք 3 երեխաների հետ եք այս խոնավության մեջ ապրում։ Խոնավության մեջ, այո, սաղսպե խոնավա, ջուրա, պատերը։ Ունեմ 2 հատ անասուն, որը գոմը բլվել է անասունի վրա, խնդրում եմ օգնեն, գոնե կրիշանեմ, անասունը չմնա ձմեռը դուրսը, իմ երեխաների ապրուստ այդ 2 կողմ են։ Ստեղ էլ այսպես, հա, փոքր հատված է։ Սա էլ փոքրիկ միջանցք, որը ասենք փորձենք ապրել, գոնե ապրենք այս նվիրված տան մեջ, ուրիշների ծածկի տակից ազատվելու համար։ Այս տունը եղել է իմ նախկին ամուսնունը, որոնք իրանք սեփականություն չունեն, սա հարևանին է պատկանում, հարևանը մեծ հոգաբար գտնվելով այս տունը փորձել է նվիրել իմ 3 երեխաներին, թույլ չտալով, որ վաճառեն։ Ես ու երեխաներս 14 տարի հայտնվել ենք տարբեր մարդկանց ձեռքի տակ աշխատանք փնտրելով, գոյություններս պաշտպանելով։ Հիմա այս փոքրիկ տունը շնորհակալ եմ իմ հարևանին, իր կնոջ հետ միասին, որ փորձել են նվիրել ինձ ու երեխաներիս։ Ուզում եմ օգնեն, որպեսզի այս ամենը կարողանան։ Մի փոքր վերանորոգեք, այն որ մինիմալ պայմանները ստեղծեք տան մեջ ապրելու համար։ Այո, այստեղ ոչ ջուր ունի, ոչ գազ ունի, այս գյուղում անգամ այս հայաթում տուալետ չկա, այդ ամենը խնդրանքով վերանորոգի, ձմեռադեմը երեխաները չմնան փողոցում ծանր վիճակում։ Նաև հարևանն է տեղ տվել իր տան մեջ 2 աղջիկներիս այդ ապրելու համար, մինչև այս ամենը վերանորոգվի։